all the human as a creature. Ora! Non sono una creature, ma non ce l'ho. Mi hot. Oh. Ahrkson me kero darum. March karana. Achkov creature khashuti. Այսինց կամ ոտնի բերան է, այն խրխրթան բանների համով, լավ կլեր կրեկերը բանների համով կար մտներ բերանիս մեջ, ալարում է մախր է, պետք կամի խելացի բան մտած է, բայց ինչ, հաաա, կարելի է միա, ապսեն շրջել, ոսում կրակելով, ու կրեկերը ուղիղ բերանս, օքեյ, նենց է կալեմ, կրեկեր բանների համով, խրխրթան, ող կրեկեր բաների համով, իմն է վերջացել է, ող խրխրթան կրեկեր, լավ կներ ընգներ բերանից մեջ ուտեր, ալարում եմ հեմ, հա, ալարում ես, դե վերցրուկ էր, ինչ չես ուտում, ալարում ես, մեկ այդ կրեկերը իմն է անելու, ես արդեն որոշել եմ ոնց եմ կրեկերն հասնելու, ես պլան եմ մտած է, հոպ, էդ իմ կրեկերնը, ես ես ապանալ ձև կմշակեմ, որ ընգնի բերնիս մեջ, 99% մեկը ես էդի ուտելու եմ, նայի ուտես սովորի, նայի ես ինչ եմ անելու, հիմա այս պիստոլետով կրակելու եմ ապսեին, ապսեն շուրը գալու ու կրեկերը, այսինց վրալուը գա բերանից մեջ են գնի, ու ես ուտելու եմ, փորձեմ, սինչի չեղավ պլանս, ինսուլ 9% հավանական ուչամբ այդ կրեկերը ես եմ ուտելու, կան վիզիկայի, կան քիմիայի, օրենքներով մի հատ բանաձև գրեմ, որ այդ բանաձևի ուժով, ճառագայթման սկզբունքով, այդ կրեկերը ուղիղ բերանս կգա, ու 99%-ով ես կուտեմ, են մի տոկոսն էլ պշուրենին, այդ էլ հեչ,